Դոնալդ Դակը միմյոնը ստարտմարտն ու տարածուն այսօր բաղարավոտից սպիտակի փոքրիկներին դիմավորում էին Դանելյան սուպերմարկետի դիմաց։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Դանելյան ընկերություն իսկական տոն է դարձնում փոքրիկների համար՝ հյուրասիրություն, փուչիկներ և իհարկե բարձր տրամադրություն։ Արդեն 6-րդ տարին է ընկերությունը հունիսի 1-ի կապակցությամբ իր հարկի տակ ընդունում տարածաշրջանի փոքրիկներին։ Դրամադրություն երկու պարտ Դանելյան սուպերմարկետի տարածքը դարձել էր մանկական աշխարհ՝ մուլտֆիլմերի հերոսներով ու անթիվ փոքրիկներով։ Կցանկանամ, որ նման ձևով շարունակի մեր փոքրիկները շատ ուրախ կլինեն դրա համար։ Կցանկանայի իրենց երջանիկ մանկություն սպիտակում եւ տարածաշրջանում, միակ մարդն է, որ կազմակերպում է ընկերությունը, եւ երեխաներն ուրախանան, շատ բան պետքի փուչիկները եւ Մաշան մետեծը եւ շատ ուրախանում են ամեն մի մարուկի։ Երեխաները շատ կարեւոր է իրանց երջանկությունն է ամեն տարի կազմակերպում է մեծ միջոցառում։ Շատ շնորհակալ ենք։ Երեխաները ուրախանում են, ժամանակ անցնում։ Մենք շնորհակալ ենք Դանելյան ընկերությունից էլ ամեն տարի երեխաներին հավաքում է այս իր կետը։ Շատ մեծ նշանակություն ունի, շատ։ Դանելյան ընկերության նպատակն է երեխաների միջազգային օրը իսկական տոն դարձնել փոքրիկների համար, նրանց պարգևել անսահման երջանկություն եւ անհոգ մանկություն։ Դանելյան գրոպը ամենամյա միջոցառումները կազմակերպում հունիսի 1-ի արդիվ, ուրախացնելով սպիտակի մեր երեխաներին, հասկանալով, որ երեխաները մեր ապագա սերունդն են, աշխատում ենք նրանց օրը դարձնել հաճելի, անակնկալներով լի։ Արդեն ավանդույթ դարձած միջոցառմանը ներգրաված փոքրիկները կարողացան ոչ միայն լավ ժամանակ անցկացնել, այլ նաև նկարվել իրենց սիրելի մուլտերոսների հետ, խաղալ և մի լավ ուրախանալ։ Պաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։